Հարգելի բարեկամներ, շարունակում ենք մեր հաղորդումը եթերում Ardzagang հեռուստաընկերությունն է։ Նյու Ջերսիի Երևանի շաբաթօրյա վարժանը, որն արդեն 5 տարվա կյանք ունի, ինչպես ամեն տարի, այս տարի ևս նոր տարվա շեմին տոնական հանդեսեր կազմակերպել աշակերտների մասնակցությամբ վերնիսաժ շքեղճ աշխարհանում ուրախ տոնական տրամադրությամբ։ Բացման խոսքով հանդես եկավ դպրոցի հիմնադիր տնօրենուհի դոկտոր Սվետլանա Ամիրխանյանը։ Մեր հայկական դպրոցը, Նյու Ջերսիի Երևանի հայկական դպրոցը, որը դասավանդում է մեր Հայաստանի հայերենը, արևելյան հայերենը, և դա շատ մեծ նշանակություն ունի, որպեսի պահպանվեն մեր Հայաստանի սովորույթները, խոսակցության մեջ էլ տարբերություն կա, և երբ որ մարդիկ նույն լեզվով են խոսում, ավելի լավ են իրար հասկանում, և անշուշտ այնպես է ստացվել, որ բարի բերմամբ կամ պատահմամբ մենք բոլորս հայտնվել ենք այս երկրում։ Գիտեք, հոյակապ երկիր է, մեզ ընդունել է և մեծ հնարավորություններ է տալիս, բայց մենք բոլորս, ով որ այստեղ հավաքվել ենք, մենք ուզում ենք պահպանել այն ամենակարևորը, որը մենք ունենք հայի հոգին և հայի իությունը։ Ինչ էլ որ ասեն, մենք մեզ ուրիշներից շատ մեծ չենք համարում, բայց մենք քիչ ենք, բայց մեզ հայ են ասում, և մեր երեխաների մեջ մենք պահպանում ենք այդ հայությունը։ Այսօր շատ մեծ ուրախությամբ ես պետք է ձեզ ներկայացնեմ մեր երկու ուսուցիչների, ընկեր Անեի և ընկեր Մարիամի քրտնաջան աշխատանքը և անշուշտ ծնողների էլ տնային աշխատանքը, որը պատրաստել ենք այսօրվա մեր նոր տարվա հանդեսի համար։ Ես հերը երկրից եմ եկել, լավ գլանդիայից եմ եկել,
շատ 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 լերները վեր ձեզ համար։ Ես Հայաստանի լերներից եմ եկել։ Ձեզ համար լավ լավ ողջույններ Հայաստանի, իմ լավ հայ երեխաներ։ Ես հույսում եմ, որ դուք այսօր շատ լավ կներկայացնեք հանդեսը վեր ծնողների համար, վեր համար, ձեզ ուրախացնեք և ենք վայելենք ձեր ելույթները։ Արի ուրախ դիմավոր ենք ամանորի տոնը բարի, ուրախություն սեր նվիրենք խիտն աշխարի, որ վարարի, մենք մեզ սիրենք բարի հուշով ճանապարհենք հին նոր տարին, ու տոների անթիվ հույսով դիմավոր ենք տոն ու տարին, դիմավոր ենք ամանորը, ամանորը խին դու սիրով, իմն է քոնն է այս մեզ տոնը ծապտի ծաղով երկով պարով։ Հե աշխարհում կամ փակ դռներ թող որ բացվեն այս գիշեր, ու նոր տարին նախնդության թոնարս մտնի այս գիշեր, թե կան համր տներ մանկան ճիչով թոլեցվեն, թե կան տխուր թաղցոտ աշկեր թաղթի ծաղեն այս գիշեր։ Այնոր տարի գալուտ տարի, ինչ ես նույն մեր տերը, կաղսը խնձոր, չի ռուսալա, թե տանձը նուր չամիչ մի որ։ Ճանանուկ ներթող ձեզ մորքեն, մայրիկը տա ինձ մոչկա, ես ձեզ համար մի համար գիրք եմ բերել մեջ, պատկեր սրանը մանում ուրիշ մի բան էլ չկտա իմ պրովինցը, գիրքն է տալիս մտքեր բարի երծնծություն խաղեր սիրուն։ Ամանոր է ամանոր, ուրախասում են խոսում, նոր տարվա այս տոնի նոր ողջ աշխարհն է սպասում, խոսում է խինտը վարարազանգակի պես խոխնջում, ձերքի նման փրկարար բարևում է ու կանչում, ծիածանի գույներով վարվող լույսը փնջվում են, արնանում է քնից խորձը մեր պապին ու հրճվում, Ձունանուշի հետ ուրախ տոնածարի են գալի, տոնի արդիվ բարուխաղ ծապցի ծաղն չաղտալիս։ Դու որ գալիս ես մեր մանուկների արդար պահանջով, իբրև պատասխան նրանց սարսափուն ակնկալիքի, դու որ գալիս ես մրսկան արտերի դողդոջուն կանչով, իբրև պատասխան նրանց կարիքի, դու որ ոտներդ խճողել ես դեռ անցյալի ցանցով, միշտեռ ձեռքերդ մեկնել ես արդեն կանչով գալիքին, արի նոր տարի, գալուստդ բարի։ Ցուրցը մեր է, դուր ու դտուրցը նել է, ձյունը հաստ ֆերմատի տատ, տարունը սուս թնել է, արևը չի համբերի, շուղր ու խուտուտ տտա, ձյուն ու ձմեր տհալվի, ահնության պահը տտա, տմարանա աշխարը, ծոցը լի շող ու շաղիտ, ձմրան վերջին ձնահալը կմիրի ծնծաղիտ։ Ոյ, ոյ, պուկ պորան, եկավ ծասկեց պատուհան, նեկարիչ է նեկարիշ, որ ձերք ուրիչ, ոչ գրիչ, ոչ ներք, ոչ տուպ, նեկարում է ծարութուպ, ծաղկ է նեկարը անում, ապակու վերա անում, այսպես է պուկ պորան, կուզես տեսնես դու նեհրան, թե տեղայուս դուրս կնա, գիտ է հետեղ տմնա։ Այսօր զնգան բոլոր զանգերը աշխարհի, ու լցվեն սրտերը մեր լի այս սիրո բարի, լիոհե քեթայի պատուսի կածը մեր պապի, երկու ծիծա իրեքների թող այս նոր տարի, նոր տարի է վարվում է պես լույսերը և պարի է երազների Ata
ուրախ թող ուսեր բարի Մեր ջրազանք կամ մեր մտքում թող որ կատարվի Նոր տան լի է Կարվում է տես ուսերը Եվա լի է Երասերի պես ուսերը Օրը տոնե Եվ մեզ ժպտում է սերը Իմ մեսա Առայս նոր տարի Չերմակ սավոն ու վերմակ դաշտերին ու ձորերի, Չերմակ սկես դու գլխար ծարերին ու տներին, Երկար նայել չի լինում, ադամանդե պայլունի, Աչքիրց արձունք է բերում ծակող լույսը շոխերի, Պխրուն է հեշտ ու թեթև, ալվում երբ օրն է տակ, Կու ինչի մնում ոչ է ձև, էլի ինչ վերմակ ու գլխար, Ջուր է դարու վարարում, կչկչում է օմը, ամերուր, ով այսպես էր անում, ձյունը սպիտակ ու մաքուր։ Արի, արի, ծմեր կապի, սպիտակ ակի, սպիտակ կապի, դաշտուն տարգետու կետանք, այս ամենը արդևի տակ, սարուն ծրուն սի երկի, հեկատաս է հետեր կրկի, Կծի կամորջ, պրիր կարպ է, այամուրար անձեր վարպ է։ Դրսում ձույն է ու ձմեր, տարլի չում է ստոնացար, շուրջը ու ռախմանուկներ, ծարին լույսեր կան պայցար, արտասանում են երկում մանուկները խելացի, որ մեր հայրենի մեր երկրում ոչ մի մանուկ չլացի։ Թե ձմրանը, թե ամրանը նա ունի կանաչ ճյուղեր, հրաշքի է նման տանը, տոն է իր հետ բերել նա, ճյուղերից կախ արջուվոսնի արևներ ու աստղիկներ, թե որ սիրտը միրքել ու զիկամ թե կոնֆետ, քաղի կերտոնի ծառ է նա իսկական տարեմուտ է նոր տարի, հեքիաթի է նման այնքան խնություն ու շուրջ բարի։ Նազ ու դուզով որորվելով իրար կողքի թևանցուկ, պատիները ճամպան կան, ոթի միջով կամացուկ, թեթև թեթև իչնում են վար, պտտվելով անդաթար, բարն գալիս խաղում անվերջ լայն ու արձակ ոթի մեջ։ Ամպը գոչ է, ծարագի չեք իմ սիրելի բալիքներ, չգիտեք, որ կարոտ են ձեզ այնքան փոքրիկ մանուկներ։ Պատիլները զվարթացան, թևին տվին ու անցան, մեկիկ-մեկիկ գետին իչան, իրար գրգած ձյուն դարձան, մանուկները դուրս վազեցին արած զահնակու սխան, ես կսվեց երկու ծիծակ զվարթ խախերը ծմրան։ Ձմբեր պապտես չշանրաս, նոր ստարջին եմ ոծելում, կնով չանցնես մորանաս, թե որտեղ եմ ես բերում։ Երկար եմ ես կս պասել, մի տարի չես երևում, անհամբեր եմ ես տարնում, որքան ծոն եմ ոծելում։ Սելինցյան գիշեր արդուն աչկերով, մի աշխար լույսեր վարվող գույներով, փակվում բացում են դռնեն հեքիաթի, խինդից լացում են աստղերն արծաթի, վարվող մոմերի ցոլանքը դեմքին, զնգում են ասես երկնի ճամփեքին, հողանչն աստղերի հեքիաթն է կանչում, հրաշքովերի ճամփեքը չափում, սննդյան գիշեր լույս աստվածածին, տերն է մեզ հիշել որդուն միածին։ Նոր տարի, թե կարող է շուտ տարի, դու բարի գալ բարի արեն չնբար, ես հինդու նոր ամանոր, դու ծանկալի բորոլին, ես կս կասում սնորավոր, տարլի են ես տոներում։ Իչրում է ձունը, իչրում է լույսի պես, իչրում է խոնար և իչրում է հես, իչրում է հալչում,
մեր տաքսով զուգում անցնող աղջկան։ Իջնում է ձունը, իջնում է լույսի պես, եւ այնքան քնքշորեր մախում, թեթվում է, թե այդքան մեղ բուհես, ոչ մի բան չկա արար աշխարում, եւ վաղը սակայն եւ լինի գարուն, եւ դիպչին նրան համբուր արևին, նա պտի հալչի, խոսի վարարուն, պտի թրչի լեռների ջայրերը ձևի, անդուների մեջ պիտի շառաչի, պիտի փրփրա, պիտի հառաչի, պիտի որոտա խուլ ամպրոպի պես, այս ձունը խոնար, ձունը մեղ բուհես։ Կրկին այս մեզ դալի ջում սվա երկեն ընչում, եղեմ նինը անտարից հուրեք է բորոլից, նադացել է տոնանձար պայպլում են լուսավար, շուտով կգածմ էր պապին, խալիքները շարակին, ու ժպիտ է իդեմքին, նվեր կտա ամենքին։ Բակում ջերմակ ջուն է եկե, խաղալիքները նվեպը, նվեր ինչ ատուր է եկե։ Սնանցար ճատոնանցար, իմ սիրուն ես ու պայցար, ես ինչ լավ է, ես ինչ լավ է, չխոմը ու պայցար, ես ինչ լավ է, ես ինչ լավ է, չխոմը ու պայցար։ Բրավո, Ադրիանա! Վերջում ձմեր պապին նվերներ բաժանեց բոլոր աշակերտներին։ Գալուն, գալուն, գալուն է, սիլուն, սիլուն, սիլուն է, հեսքոս ես է վարկելում, յազան դոլին դայլում ես։ Նվերների արժանացան ծնողների կողմից ի գնահատանք իրենց անձնորած գործունեության համար նաև դոկտոր Սվետլանա Ամիրխանյանը և ընկեր Մարիամն ու ընկեր Անին։ Այն, որ աշակերտների քանակը ավելանում է, այն, որ դպրոցում ջերմ մթնոլորտ է ստեղծվել և աշակերտների և ծնողների միջև, միանշանակ է։ Բայց մեր ուշադրությունը գրավեց մի բացառիկ բան, որ աշակերտները դասաժամից դուրս իրար հետ խոսում են հայերեն։ Դա շատ գնահատելի էր։ Շնորհավոր նոր տարի։ Եկեք խոստովանենք, որ մեր ափերում շատ քիչ կարելի է հանդիպել վարժարաններ, նույնիսկ ամենօրյա, որ աշակերտները իրար հետ դասաժամից հետո խոսեն հայերեն։ Կարծում եմ, սա լուրջ նվաճում է։ Դե ինչ, կեցեք տնօրինություն և ուսուցչական կազմ, շարունակեք նույն ոգով, իսկ մեզ ծնողներիս, հեռուստադիտողներիս և ընդհանրապես հայկական կյանքով ապրողներիս մնում է մի փոքր ավելի առատաձեռն լինել այս տաքուկ օջախի դռները բաց պահելու համար։ Բարի երդ քեզ, Նյու Ջերսիի Էրեբունի հայկական վարժարան։